Ողջույն, ցիտլետի ծաղարում այսօր ես հյուրընկալել եմ Երևանի Պամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին։ Ողջույն, պարոն Նավասարդյան, հաճելի է հյուրընկալել այս ստուդիայում ձեզ։ Տարին ավարտվում է, կխոսենք նախորդ տարվա մի քանի կարևոր իրադարձություններից, բայց ես ուզում եմ մի քիչ առաջ անցնեմ եւ հարցնեմ հետեւյալը՝ 2017-ին խորթարնական ընտրություններ են որոնք նոր ճահանամարությունից հետո արդեն կարող են ասել գրեթե նախագահական ընտրություններ են եւ մեր նման ավտորիտար երկրներում կամ հիբրիդային էսպես երկրներում կարեւոր է մամուլի մեդիայի դերը հաշվի առնելով որ 96-ին ընտրեցին ժողովուրդը Վազգենին Մանուկյան Լևոնը դարձավ նախագահ հետո 98-ին ընտրեցին Կարեն Դեմրճանին հոչալը դարձավ նախագահ եւ այդպես շարունակվում է հա չկային զգացողությունը ձեր մեջ որ կարծես թե մեդիան շատ բան չի որոշում մեդիան կարող է ամեն դեպքում ուրիշք մեր պայմաններում շատ բաներ որոշել բայց դրա համար անհրաժեշտ է որ լինի իրական այլ ընտրական քաղաքական դաշտում այսինքն եթե կա քաղաքական դաշտում խաղացող որ ակնհայտորեն մարտահրավեր են դնում իշխանությանը եւ փորձում է ոչ թե համաձայնությունների միջոցով, ոչ թե կոմpromիսների միջոցով այլ հետևողական պահել իր դիծը եւ հավակնել մի գույսե ոչ իշխանության, բայց ինչ որ կոնկրետ նպատակ, այսքան ծայն ես պարտադիր պիտի վերցնեմ եւ դրա դիմաց ոչ մի բան չեմ վճարում, այլ ուղակի հավակում եմ ձայներ, հավակում եմ համակիրներ։ Այսինքն իրական մաքուր տեսքով քաղաքական աշխատանքով է զբաղվում։ Եթե դա լինի, անմիջապես մեդիայի գործոնը նույնպես բարձր կլինի։ Իսկ եթե, եթե կհայտնվի այդպիսի խաղացող ընտրություններից առաջ նախընտրական պայքարում, ապա մեդիայի լուսաբանումը նույնպես կարող է ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Եթե նախընտրական ամբողջ պայքարը ինքը ավելի շատ ըստ օրգետնյա համանաորվացությունները հապա մեդիան բնականաբար ընդհանմենը մասնակից է այդ պայմանավորվացությունների իրականացմանը ու զի թե չուզի։ Եվ այդ դեպքում իհարկե իս դերակատարությունը իր ազդեցությունը ընտրությունների արդյունքների վրա կլինի ավելի ծածր կամ ընդհանրապես չլինի։ Դուք ասում եք, որ ፓստորեն այդ ուժը այսօր չկա, այդ դիմադիր ուժը չկա։ Առայժմ չի նշмарվում արայժм չի նշмарվում բայց ես չեմ բացառում որ որևէ քաղաքական ուժ ի վերջո որոշի որ ինքը գնում է ինքնուրույն հասկզբունքային ճանապարով օրինակ ինչպես 2013-ին րաֆին էր 2008-ին Լևոն Տեր-Պետրոսյանն էր եւ այսպես շար շատ լավ այն էլ շատ դեպքերում դա որոշում էլ բարոկանին ուժ եւ վերջին պահին նույնիսկ ես ես անգամ հիշում եմ ես դուք ասելի հերո գնամ 96 թվականին հա Քիստորեն հստակ մարտահրավերը գործող նախագահին եւ իշխանության տեխնատուին Պաշտորորիշվեց վերջին շփաթեպի Տեր չշփաթվա ընթացքում ես հիշեցի 2013-ը գարաբաղից է եւ հերթական անգամ ունացել է վերադառնում է եւ ամեն անգամ աչքի سرընկնում րաֆի հովանիսյանի հնարավոր է այդ կարկախոսի եւ հեգնանքովեի վերաբերում բայց ծարծված որ այդքանը այդպես չի եւ վերջի պայն շատ բան կարող է փոխվել ի՞նչ ի՞նչ վիճակում է այսօր մեդիան լրատվاداتի մտտնում ընտրություններին դուք կատարելու եք հերթական անգամ մոնիտորին եւ միչեւ հարցին պատասխանել եմ ես հիշեցնեմ մի բան 2000 8 թվականի թե 7 թվականի ընդրություններից առաջ էր, իբր որ դուք պատրաստել ե익 Զեկույտ եւ Սերս Սարգսյանի բարոկանին կոշտ արձագանքեց ասելով որ չկա մի հատ մասնագիտական կառույց, որ այս ամեն ինչը անի, այլ Երևանի մամուլի ակումն է դ, դա անում չիմանալով հավանաբար որ հենց այդպիսի մասնագիտական կարույցից դուք եք եւ հավանաբար նրա ուղղégում հայտնի փեսաներ կամ փեսայի վերահսկության տակ գտնվող ինչ-որ կարույցներ, որոնք պետք է այդպես մանիպուլատիվ ձևով ինչ-որ թվեր նկարային ներկայացնեին։ Հիմա հարցս։ Այո, մենք բնականաբար անելու ենք դերբարս չի ինչպեսի ծավալով, որտեւ գնում են որոշակի բանակցություններ տարբեր կարույցների հետ, որոնք կարող են օգտակար լինել այդ հարցում։ Ա, բայց ինչ որ ցավալով հաստատանելու են։ Կուզենայինք իհարկե, հա, որքան էլ դա դժվար է եւ տեխնիկապես եւ ուժերից աշխանarumով անել հնարավորինս շատ, մանավանդ որ <coughs> կարծում եմ, որ այս տարի բավականին կարեւոր կլինի համապետական դատրություններում դեղագործ լրատվամիջոցների դերը, առաջին հերթին դեղական հերուստանգերությունների։ Այսքան մարզային մարզային, այո, հաշվի առնելով այդ տարածքային ցուցակները որտեղ տարածքային ցուցակների մրցակցության լուսաբանման հիմնական դժվարությունը կամ չգիտեմ պատասխանատվությունը գնելու հենց մարզային լրատվամիջոցների վրա եւ մենք իհարկե շատ կուզենայինք ներառել այս տարբերություն նախորդ համապետական անդրությունների ոչ միայն Երևանում գտնվող եւ Երևանից աշխատող հերոստանկերություններին, նա այլ նաև մարզայիններին, մանավանդ որ մենք ունենք նաև շատ սպეციფიկ իրավիճակ, երբ ፓստորեն թվային հերարցակման լիցենզիաներ, այսօր ունեն ամեն մի մարզում, ընդհանրմենը մեկ հերոստանկերություն, ի՞նչ դա մենք հասկանում ենք ինչ չի են նշանակում։ Եթե մեկին ընտրեն, ուրեմն ինչ որ պարտավորությունների դիմաց և ուղակի անհրաժեշտ է որբիսի հնարավորինս այդ վիճակը թեև շատ ժամանակ քիչ ժամանակ է մնում փոխվի եւ այն հերոստանգերությունները որոնք ունեն երկառածակված անալոգային հերացակման լիցենզիաները ինչ որ հնարավորություն ունենալ մրցակցել տեղեկատվական դաշտում նաեւ марզերում դա իհարկե աշխուժացնի նույնիսկ այդ տարածքային ցուցակների հետ կապված ընդտրական գործընթացները որտեղ մենք շատ հավ հասկանում ենք որ դա ինչպես եւ շատերներ ասում կողարկված մեզամասնական ընտրություններ են իսկ կողարկված մեզամասնական ընտրություն նշանակում է որ տեղի այսպես ասենք феոդալները հա քրեա олиգարխիայով այո բարուն հավասարдян շատ է խոսվում որ հիմա կարծեք դե հերուստանկերությունների դարը վերջացել է եւ թեեւ մի 20 հատ մենք ունենք հերուստանկերություններ որոնք հատկապես ընդրությունների ժամանակ ահա որ փոխում են իրենց քաղաքականությունը եւ ցэх են շպրտում հնարավոր անդիմադիրների վրա գովաբանում են գործող իշխանություններին ինչ է կարծում այս այս ընտրություններում դաշտում, է մեդիա դաշտում հերոստանգերությունները ելի առանցքային դեր են կատարել, թե մեր կյանքը փոխվել է եւ մեր ընտրության վրա ավելի շատ ազդում են արդեն ինտերնետը, այս սոցիալական ցանցերը, հա, ինչ կարող եք ասել։ Ա, Գիտեք, ընտրական ժամանակահատվածներից դուրս Ամ առաջատար գոն է հերոստանգերությունները հայաստանի շատ քիչ ու շատ քիչ են ու շատ դրություն դարձնում քաղաքական հարցերի վրա կամ չգիտեմ օպերատիվ տեխնիկությունների վրա եւ այդ առումով սովորական ժամանակներում իրենց ազդեցությունը քիչ է իրենք չեն էլ հաղաղկում առանձնապես ամ զդություն մնալ եւ ես մի փոքր չէի համաձայն við ձեզ հետ որ իրենք այդպես ակտիվ ինչպես 90-ական թվականներին ցэхեն շփրտում ընդիմության վրա կամ warkabekum են ընտրությունները ես կասեի բավականին այսպես զուսպ պահված կունեն որ պիսի իզուր տեղը չսերեն իրավիճակը որտեւ դու երբեք չգիտես մեդիայի ազդեցությունը ինչպեսին կլինի հակառակը հակառակ էֆեկտ։ Այսինքն դա մեզ մոտ վաղուց հասկացել են եւ աշխատում են այսպես հանգիստ աղել մտնոլորտը։ Բայց ցենտրությունների ժամանակ իրավիճակը փոխվում է։ Ընտրությունների ժամանակ ոզած-չուզած կա պաշտոնական կարոզարշավ, կա գուսակցությունների ընդramադրված եթերային ժամանակ, հանրային հերոստատեություն պի եւ հանրային հերոստատեությունը նույնիսկ որակականությունից շատ հեռու է սովորական ժամանակներում ինքը սկսելու է որոշակի դերակատարություն ունենալ, այնպես որ ընտրությունների ժամանակ հաշվի առնելով նաեւ որ բոլոր սոցիոլոգիական հարցումներին պատասխանում եմ որ ամեն դեպքում քաղաքացիական հիմնական աղբյուրը հայաստանում մնում են հերոստալիքները եւ հաշվի առնելով այդ ընտրությունների ժամանակ իրենց ակտիվությունը կարծում եմ ազդեցություն կունենան այդ ազդեցությունը դուք եք նշեցի կարող է ողակին լինել կամ կարող է հակառակ լինել բայց ամեն դեպքում այդ ազդեցությունը լինելու է եւ ամեն դեպքում ուսումնասիրել ինչպես են իրանք դարուսաբանում ես համար մնում է կարևոր խնդիր парона васардյան վերջի 1 տարվա ընթացքում ես եղել եմ 1-2 տարվա ընթացքում բազմաթիվ կամ մի, մի շարք սփյուրքի մեր գաղթօճախներում եւ այնտեղ հետաքրիբան նկատեցի ինչը չէի տեսել 10 տարի առաջ կամ 5 տարի առաջ շատ մեծ աշհադրություն կա հայաստանի ըմբտությունների նկատմամբ։ Ես հիմա չգիտեմ դա ինչով է պայմանավորված, ինչու է միանգամից այդ հետակցությունն առաջացավ, բայց նման հետակցություն կա եւ նույնիսկ հիմա ակտիվ գիտեք աշխատանքներ են տալուն տարբեր նշանավոր հայերի, այսպես կոգմից, որը սա այդ ըմբտությունների սփյուրքը նույնպես ներգրավի։ Ինչ է կարծում, սփյուրքի ներգրավումը կառուցըսը սպիչ գործոն հանդիսանալ իշխանությունների կողմից ընդրումները, ա կող ձևով խեղաթյուրելու, կեղծելու հարցում թե թե չեք պատկերացնում ինչպես է սպյուրքը ներգրավվել։ Պետականորեն շատ հարավոր եմ համարում, որտեվ ամեն դեպքում հերինակավոր մարտիկ սպյուրքից, եթե գան եւ միանան դեական դիտորդներին, դա չի կարող ազդեցություն չտողնել, որտեվ վերջու այդ մարտիկ ունեն բավականին բարձր համբավ մեր հասարակության մեջ եւ ասենք եթե շատ հեշտ է մեղադրել շատ տեղական կազմակերպություններին, որ իրենք ինչ-որ սեփական տարերը հետափանում եւ այլն, եւ այլն, սփյուրքի հգինակավոր մարտքան շատ դժվար կլինի ներկայացնել որպես ինչ-որ շահ հետապնդող կառույցներ կամ ա, անձանց Եվ տեսականորեն նրանք իրոք մեծ ազդեցություն կարող են ունենալ, բայց այստեղ մենք հանդիպում ենք մեկ լուրջ խոչընդոտի հետ, ի դեմս ընդրական օրենսգրքի, որ որը լուրջորեն սահմանափակել է դիտորդական առաքելությունների հնարավորությունները եւ իրավունքները ընտրությունները դիտարկելու եւ այդ առումով կարծում եմ այդ մեր ծփուրքի հայտնագիտների մասնակցությունը նույնպես կարող է լրջորեն խոչընդոտվել եւ մենք արդեն իսկ տեսնում ենք հակազդեցություն, կա ինչ որ եկնանք իրենց նախաձեռնությունների նկատմամբ, որ պետք չի գալ մեզ ինչ որ բաներ սովորեցնել։ Դասգածվում է, դա շատ մտահոգի, չէ՞, եւ Դա նաև նշանակում է, որ իրենք պատրաստվում ենք կեղծել կամ մտքներում կա, որտեղ եթե իրենք մակուր են ինչի են մտահոգված չեն։ Գիտեք, որքան էլ վստահ ենեն, որ իրենք ունեն օբյեկտիվ առավելություն ովևէ այլ entrank-ի դիտակետում, ամեն դեպքում մեր համակարգը ամ pis-ին է, որ ինքը պահանջում է 100%-անոց երաշխիքներ։ Իսկ 100%-անոց երաշխիքների համար ամեն դեպքում որոշակի կերտարարության տեխնոլոգիաներ կիրառվում են։ Ամ թեփ կարող է իրոք կրճատվեն, ասենք, այդ մերալ հոգիների կամ բացակայող մարդկանց քվյարկության դեպքերը կարող է կրճատվել։ ես դրանում եմ համոզված, չէ՞։ Բայց այլ տեխնոլոգիաներ, որոնք բավականին շատ են, որոնք կարելի ասիրել, ասենք, է ուսումնասիրել, ասենք, Ռուսաստանի Պետդումե ընտրությունները, ընդ որում նաև լրատվամիջոցների աշխատանքի վերահսկողության բահերը այնտեղից նույնպես կարծես թե ներկրվում են նաև Հայաստան եւ ինտերկանոնային զգիգը արդյունացիչի ժամկամ դապացում է որտեւ ուղակիորեն բառացիորեն որոշ կետեր ռուսական ինտերկանոնային զգրկից կապված լրատվամիջոցների գործնական կառավարման վերծված են եւ ներառված են մեզմոտ այնպես որ Ա, այդ առումով այդ առումով ես ակնկալում եմ բաղկանին սուր զարգացումներ եթե իրոք մեր հայրենակիցները մնան այդ հարցում վճռական Ա կարծում եմ վճռականությունը պայմանավորված է նաև դրանով որ մենք ունեցել ենք 2015 թվականին էլեկտրիկ Երևանը իսկ այս տարի ունեցել ենք նաև խաղաղ ոչ թե կապոզա միջապեզինյալ խմբի գործությունների այլ նաև խաղաղ բող, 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 բողոքների բավականին ակտիվ ակցիաներ որոնց արդեն միացել էին կամ տարածության վրա կամ անմիջապես սփյուռքի ներկայացուիչներ, այսինքն մտահոգությունը նույն նույն մտահոգությունները, ինչ ունեն մեր հասարակության ակտիվ ներկայացուիչները կա նաև սփյուռքում, եւ դա տարբերում է այս վերջին երկու տարիների վիճակը նախորդ ժամանակաշրջանների հետ։ Մոսկվայան ու ն տվեցիք կ կարծում եք, որ Մոսկվան վճռական դեր ի խաղում Հայաստանի ինտերուցիոներում կամ դրանց կեղծելուն։ Ես միանգամից ասեմ իմ տեսակետը գուցե կարևոր չի, բայց ես միշտ մտածել եմ, որ կեղ ընտրակեղծարարության հարցում Մոսկվան մեզ չի կամ իշխանություններին չի օգնում։ Համենայն դեպս մենք չենք տեսել մի բան, երբ որ մենք ուզեցել ենք մակուր ընտրություններ անցկացնել, հա, իշխանությունները քաղաքական կողմից եւ մոսկվայից ասեն են, չէ, նման բան չարեք կեցեք։ Դուք ի՞նչ եք մտածում այս մասի վերաբերյալ։ Իհարկե է պես չի։ Ես երբ խոսում եի Ռուսաստանի կողմից կիրառված տեխնոլոգիաների ներկայումը Հայաստան, դա հենց մերոնք են անում։ Հենց մերոնք են ելում որոշ ፖլիտեխնոլոգներ մոսկվայից, որտիսի իրենք աշխատեն նայավ այստեղ եւ կիրառեն այլ նույն հնարքները, որոնք Ռուսաստանում են անկիրառվել իսկ զուտ քաղաքական առումով չեմ կարծում որ ռուսաստանով առանձնապես մտահոգված են կամ ուզում են միջամտեն մեր Դով, ու քաղաքականության որտեվ կարծում եմ դա արդեն առաջին տարին չէ այդ մտածումը մոտավորապես 10 10-10-2 տարիների պատմություն ունի որ մոսկվայում կարծում եմ որ իրենց վերահսկողությունը հայաստանի նկատմամբ այնպեսին է որ կարևոր չի թե ինչպիսի քաղաքական ուժ կգա իշխանության։ Այսինքն մենք շխթայված ենք ռուսական շխտաներով, հա կարող ենք այդպես ասել։ Այո, այո, ፓստորեն մենք մեզ մեզ հասցրել ենք այդ վիճակի, բայց դրան գումարած նաև կարծում եմ Մոսկվայում էլ կասկածներ ունեն ինչ-որ ինչ լինի ընդրությունների արդյունք Հայաստանում, այսինքն այնտեղ մտահոգված են։ Եթե լինի այն ինչ այսօր ակնկալվում է, շատ լավ, չլինի էլ մենք հարցերը կլուծենք այլ կերպ։ Ла, ամpesar որ ես երբ խոսում դեխնովոյան է, դեխնովոյան է, եմ տեխնոլոգիաների ներկառման մասին, ես ասում եմ որ մեր կողմից է դարվում, ոչ թե իրենք են պատատում մեր դրան։ Եվ վերջին հարցը ժամանակը ցավոք ցույց տվեց, որպեսի արտաքին քաղաքականության մասին խոսայինք ยุโรպական ուղության մասին մեկ այլ արիթով անպայման կխոսենք, բայց վերջին հարցն եմ ուզում տալ հնարավորինս շատ կարճ պատասխանենք։ Ինչպիսի տարիներ 2016 թվականը, ուղակի հուշելու համար երեք կարևոր ձեզ բան ասեմ, ապրիլյան պատերազմ, Սասնա ծրերի ապստամբություն կամ ամբոստություն եւ վարչապետի փոփոխություն ինչպիսիներ տարին ձեր համար ինչպես ինչպես կմնա պատմության մեջ այս տարին ես կարծում եմ առաջին հերթին կհիշվի ամեն դեպքում Սասնա ծրերի հետ կապված այդ զարգացումները որոնք ամ միջական արձագանքներ էին նաեւ ապրիլյան պատահարձմի եւ դա է պատմության մեջ մտնելու, որտեղ մնացած բոլոր զարգացումները նրանք հետևանք էին, կարծում եմ, եւ կառավարության փոփոխությունները առաջին հերթին հետևանք էին այն զարգացումների եւ կապում են այդ զարգացումները հուլիսյան գալիք խորթանական ընտրությունների հետ ըը փաստորեն եթե նորից հակական տեխնոլոգիաների մասին խոսենք, դա փորձեր այն լարվածությունը, որ ձևավորվել են հուլիսին հնարավորինս հարթել եւ հังից պայմաններուն, իսկ հังից պայմանները նշանակում է նաեւ կանխորոշված արդյունքներ ընդլույթների անցկացնել այս արշավը։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ տաղավարումի հյուրընկալել է Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին, շարունակեք հետևել Սիվիլնետին։